Սեղ մեկլակ եւ բաժանորդագրվել։ Հոկտեմբերի 27-ի ոչնչացումից եւ ահաբեկչությունից անցել է 22 տարի։ Այդ ընթացքում 27-ի մասին թերևս ասվել է հնարավոր ամեն ինչ, հնարավոր բոլոր դիտարկումներով եւ գուցե անգամ անհնար եւ աներևակայելի թվացող վարկածներով։ Եվ դժբախտաբար հոկտեմբերի 27 հնարավոր դարձած երկրում եւ երկրի հետ այս ընթացքում տեղի է ունեցել ներքին ու արտաքին հնարավոր անպատկերացնելի հետևանքների մի ամբողջ շղթա, մինչեւ 2020 թվականի աղետաբեր պատերազմ։ Հոկտեմբերի 27-ը դիտվում է այդ շղթայի սկիզբ, թեև այդ առումով ամեն ինչ ոչ միայն միարժեք չէ, այլ թերևս բավականին վիճելի է այն, որ 27-ը սկիզբն էր, բայց խոշոր հաշվով թերևս անիմաստ է սկզբի փնդրտուքը, անիմաստ է փորձը պարզել, թե որն էր շղթայի սկիզբը։ 27-ը ու դրան հաջորդած 22 տարիները, դրանց ընթացքում տեղի ունեցած վերելքները և հիմնականում գերազանցապես վայրեջքները ու անկումները հայ ժողովրդի համար ավելի ու ավելի սրում են մի խնդիր, ոչ թե փնտրել, թե ինչն էր սկիզբը, այլ հասկանալ տեղի ունեցածի և տեղի ունեցողի բնույթը, էությունը, բովանդակությունը, մեթոդաբանությունը, տեխնոլոգիաները, որ կիրառվել և կիրառվում են անկախություն ձեռք բերած հետխորհրդային փոքր հանրապետության ու դրա ժողովրդի դեմ, որը սակայն մեծ ժողովուրդ է, հաշվի առնելով աշխարհասփյուռ հայկական ներուժը, որը ըստ էության այդպես էլ հավաքականորեն չծառայեց հայկական պետականության ամրացմանը։ Այդ պետականությունը այսօր ապրում է ճակատագրական և վճռորոշ օրեր, ինչը արձանագրել է սակայն այսօր ամենաքիչն է, որ հնարավոր է և պետք է անել, ու թեև կարող է հնչել տարօրինակ, սակայն հայ ժողովրդի և հայկական պետականության համար ճակատագրականության և ըստ էության ճակատագրապաշտության դարաշրջանը փակելու համար պետք է ի վերջո հասնել հանրային նոր մտածողության, մտածողություն, որը կլինի նվազագույն միֆականացված և առավելագույնս ուղված կլինի սեփական կարողությունների ռացիոնալ գնահատման։ Այո, պետք չէ խաբել ինքներս մեզ, մենք փոքր պետություն ենք, սակայն պետք չէ նաև այդ հանգամանքը վերածել բարդույթի։ Փոքր պետություն լինելու ռացիոնալ գիտակցումը պետք է լինի ուժեղ և արդիական պետություն դառնալու մեծ կամքի խթան։ Մենք մեզ հետ տեղի ունեցածը և տեղի ունեցողը խորությամբ հասկանալու, ընկալելու, վերլուծելու, հետևություններ անելու և լուծումներ գտնելու խնդիրը կարող ենք և պետք է լուծենք այդ կամքի ձևավորմանը զուգահեռ։ Հայկական պետականության ամրությունը այդ կայուն զուգահեռի ապահովումն է։ Մեկը չի կարող առաջ ընթանալ առանց մյուսի, դա կլինի խաբելություն։ Հետևաբար մեր գլխավոր խնդիրն է այսօր դադարել ինքներս մեզ խաբելուց և ունենալ իրողություններին ոչ թե լայն փակված աչքերով, այլ բարդույթներից, միֆերից և կարծրատիպերից զերծ մտքով նայելու կարողություն և ուժ։ Շնորհակալություն, տիկնակ և պարոնակ, չափազանց կարևոր է, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը իր զեկույցներում հետևականորեն բարձրաձայնում է 2008 թվականի մարտի 1-ի սպանությունների բացահայտված չլինելը որպես Հայաստանի համար կարևորագույն նշանակություն ունեցող խնդիր։ Այս կապակցությամբ հարկ եմ համարում անել երկու սկզբունքային շեշտադրում։ Առաջին, մարտի 1-ի սպանությունները վաղեմության ժամկետ չունեն և դրանք պետք է լինեն հայաստանյան օրակարգում այնքան ժամանակ, քանի դեռ սպանությունների կատարողներն ու կազմակերպողները օրենքով սահմանված պատասխանատվության չեն ենթարկվել, քանի դեռ հանրությունը չի ստացել այս կապակցությամբ իր ունեցած բազմաթիվ հարցերի պատասխանները և քանի դեռ զոհվածների իրավահաջորդներին չի վճարվել արժանապատիվ փոխհատուցում։ Եվ շեշտադրում համար երկրորդ, Հայաստանի իրավապահ մարմինները իրենցից կախված ամեն ինչ անում են, որպեսզի մարտի 1-ի սպանությունները չբացահայտվեն։ Սա ոչ թե քաղաքական հայտարարություն է, այլ մի պնդում, որ կարելի է հիմնավորել կոնկրետ փաստերով։ Տեսեք, 2008 թվականի մարտի 1-ի
10 զոհերից 3-ը Արմեն Ֆարմանյանը, Տիգրան Խաչատրյանը, Գորգ Հլոյանը սպանվել են Չերյումոխա 7 զինատեսակից հատուկ միջոցից արձակված կրակոցից։ Նախաքննության մարմինը հայտարարում է, որ ինքը պարզել է, թե 2008 թվականի մարտի 1-ին այդ որ ոստիկաններն են կամ ընդհանրապես ովքեր են օգտագործել Չերյումոխա 7 հատուկ միջոց։ Նրանց անունները հայտնի են։ Թիվ 10 33 զորամասի ենթասպաներ Մկրտիչ Ղարիբյան, Վարդան Սահակյան, ինչպես նաև Հայաստանի ոստիկանության զորքերի հատուկ նշանակության ջոկատի ենթասպաներ Լևոն Հակոբյան և Ավետիք Աթաբեկյան։ Դեռևս 2009 թվականին այս մարդկանց, այս ոստիկաններին հատուկ քնչական ծառայությունը մեղադրանք է առաջադրել Հայաստանի քրեական օրենսգրքի 373 հոդվածով, այն է զենքի հետ վարվելու կանոնները խախտելը, որով տվյալ հանգամանքների բերումով մեղադրյալները մեղավոր ճանաչելու դեպքում կարող են ուրեմն դատապարտվել 4-ից 10 տարվա ազատազրկման։ Ասեմ, որ սովորաբար քննիչները որևէ անձի որպես մեղադրյալ ներգրավելուց հետո որպես կանոն կատարում են հետևյալ գործողությունը։ Նրանք պետք է ընտրեն խափանման միջոց։ Խափանման միջոց կարող է լինել ստորագրությունը քաղաքի չբացակայելու մասին, անձնական երաշխավորումը և կալանավորումը։ Բայց ամենակարևոր փաստն այն է, որ այս 4 ոստիկանները, ովքեր մեղադրվում են 3 քաղաքացու սպանության պատճառ դարձած գործողություն կատարելու համար, մի րոպեով և մի ժամով չեն ձերբակալվում։ Սա այն դեպքում, ասում եմ, 10 տարվա ազատազրկում է նախատեսված։ Սա այն դեպքում, երբ այսօր կալանավայրերում մենք հարյուրավոր, հազարավոր մարդկանց կտեսնենք, հազարով, ովքեր ասենք ինչ-որ թեթև հանցանքների մեջ մեղադրվելու դեպքում, անպայման կալանավորվում են, և քննիչի հիմնավորումն այն է, թե եթե այդ մարդիկ մնան ազատության մեջ, նրանք կխոչընդոտեն նախաքննության ընթացքին։ Այստեղ հարց ծակում, թե այդ ինչ տրամաբանությամբ, օրինակ հարևանի հավերը գողացած անձի ազատության մեջ մնալը կխոչընդոտի նախաքննությանը, և դրա համար նրանք կալանավորում են, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սպանություն իրականացրած անձանց ազատության մեջ մնալը որևէ կերպ չի խոչընդոտի այդ նախաքննությանը։ Բայց չմտածեք հանկարծ, թե այս իշխանությունը հոգ է տանում այդ շարքային կամ կիսաշարքային ենթասպաների մասին։ Ես կարծում եմ, որ այստեղ շատ ավելի կարևոր է, որ այս մարդկանց ընդհանրապես շատ հեշտ է կանտրոլի տակ պահելը, երբ նրանք ազատության մեջ են, որտեղ երբ որ նրանք հայտնվեն բանտում, այսինքն հասկանան, որ ինչ որ մի հատ գիծ անցել են և իրենք կորցնելու բան կարող են չունենալ, նրանք կարող են բոլորովին ուրիշ ձևի այլ ցուցմունքներ տալ սրանից բխող բոլոր հետևանքներով։ Եվ ես ասեմ կոնկրետ ինչ նկատի ունեմ այս դեպքում։ Մարտի 1-ի գործի հանգամանքները ուսումնասիրելիս տեղեկությունների ենք հանդիպում, որ իրականում 2008 թվականի մարտի 1-ին օգտագործվել է ոչ թե 4 Չերյումոխա 7 հատուկ միջոց, այլ ավելի մեծ թվով հատուկ միջոցներ։ Այս տեղեկությունների հետևից նախաքննության մարմինը պատշաճ ձևով չի գնացել, և այստեղ հարց է ծագում, իսկ ովքեր են մնացածը, ովքեր Չերյումոխա 7 միջոց են կիրառել, բացի այս 4 ենթասպաններից։ Իսկ մի գուցե դրանք ինչ-որ բարձրաստիճան ոստիկաններ են, իրենց համապատասխան բարձրաստիճան կապերով։ Տեսեք ինչ է տեղի ունենում, 6 տարի ես գործի նախաքննությունը առաջ չի գնում։ Այս մարդիկ, այս 4 ենթասպանները 2009 թվականին ներգրավել են որպես մեղադրյալ, 6 տարի նրանք մեղադրյալ են, նրանց գործը ոչ առաջ չի, որպես գործ ինչ է մարդուն ներգրավում ես մեղադրյալ, պետք է գործը ավարտվի, գնա դատարան, կամ գործը կարճվի հանցակազմի կամ ապացույցների անբավարարության պատճառով։ 6 տարի օդում կախված, անհասկանալի է, ի՞նչ է սպասվում։ Եվ գործ առաջ չի գնում, այդ թվում են հիմնավորմամբ, որ ասում են Չերյումոխա 7 զինատեսակը, ասում են, նույնականացմամբ չի տրվում։ Այսինքն չի կարելի որոշել, թե նռնակը Չերյումոխա 7, ասենք կոնկրետ, որ հրացանից է կրակվել։ Եթե ես չեմ հասկանում, ինչ նույնականացումը գործ բացահայտելու միակ եղանակն է,
Այդպես որ ներ ունեմ աշխարհի կիլերները կսկսեն չերոմուխա 7-ով մարտկապել, որով հնարավոր չի իդենտիֆիկացիանել ու վերջ, գործերը կպակվեին։ Կամ սովորական զենքերից եթե մեկը մարտկապեց, տարավ ատրճանակը գցեց ծովի հատակ, ուրեմն վերջ, նրա գործը երբեք չի բացահայտվելու։ Բայց դեպքի վայրում դեպքը տեղի ա ունեցել հարյուրավոր, եթե ոչ հազարավոր ոստիկանների աչքի առաջ։ Այդ չերոմուխա 7, որ ասում են, նրանց մարտ հնարավոր ա խփել ոչ շատ հեռու տարածքից։ Դա պետք է 100 մետր լինի, 50 մետր լինի, այսինքն մարդկանց աչքի դեմն ա տեղի ունեցել այդ բաները։ Այդ նույն ոստիկանները 2008 թվականի գործի շրջանակներում կիլոմետրերով ինչ ցնդաբանություն ասես գրել են, ցուցմունք են տվել քաղբանտարկյալների մասին։ Այդ ոնց է քաղբանտարկյալների մասին ինչ հիմարություն ասես կարող էին հորինել, իսկ այն ինչ որ տեղի ա ունեցել իրանց աչքի առաջ ոչ մեկ չի տեսել։ Հարյուրավոր ոստիկանների առաջ սպանություն ա տեղի ունենում, նրանք չեն տեսնում, ու սրանից հետո մեր ոստիկանությունն ուզում ա, որ քաղաքացին հանցագործության դեպք տեսնելուց գնա ոստիկանությանը դիմում, տա, որ այդ ոստիկանը իրա տեսած հանցագործությունը բացահայտի, քաղաքացու տեսած, ոստիկանը բացահայտող կլինի, բացահայտողը լինի իրա տեսած և իրա կատարած հանցագործությունը թող բացահայտի, կամ իր մի մասի կատարած։ Հայաստանի ոստիկանները այս գործի տրամաբանությունը հետ է հիշում, փաստորեն աշխարհի ամենագողական ոստիկաններն են, իրանք գրող տղերք չեն, իրանք չեն կարա, իրանց տեսածը չեն կարա, իրանք գողական են։ Ոստիկանության պետը սրան նրան է մեղադրում, գողական ես, թե բան ես, պատգամավոր ես, հիմա դու գողական եք, թե ոստիկան եք, ասեք, մի հատ տեսնենք, կողմնորոշվենք։ Բայց այս ամենի եզրակացությունը մեկն է, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը, ստեղ իրավապահները մեծ հաշվով կապել չունեն, չի ունեցել, չի ունի, չունի և չի ունենալու կամք, քաղաքական կամք մարտի 1-ի սպանությունը բացահայտելու համար։ Դա կարող է անել միայն Հայաստանի Հանրապետությունում հաստատված նոր իշխանությունը։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում կուսակցության ծրագրում որպես ծրագրային դրույթ գրված է, որ առանց վաղեմության ժամկետի, առանց ժամկետների սահմանափակման հետամուտ լինել 2008 թվականի մարտի 1-ի սպանությունների և 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության ամբողջական բացահայտմանը։ Սա այսօր հոկտեմբերի 27-ն է, և ես ուզում եմ ընդգծել այս համատեքստում, որ տիկնայք և պարոնայք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ոչ ոք չի մոռացվել և ոչինչ չի մոռացվել։ Եվ չի մոռացվել, պատկերացրեք նույնիսկ այն, որ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության նախարար էր և նրա անձնական, անմիջական, պաշտոնական պարտականությունների մեջ էր մտնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանի, վարչապետ Վազգեն Սարգսյանի, մյուս սպանված պաշտոնյաների և ընդհանրապես ազգային ժողովի անվտանգության պահպանությունը։ Դա Սերժ Սարգսյանի անձնական պատասխանատվությունն էր և այո, Սերժ Սարգսյանը ազգային անվտանգության նախարար լինելու բերումով պատասխանատվություն է կրում հոկտեմբերի 27-ի մասին առնվազն պետական պաշտոնյաների և մարմինների անվտանգությունը պատշաճ ձևով չապահովելու համար։ Շնորհակալություն ուշադրության համար։